Լենտեքսի գուլպաները Հայաստան Արցախից բացի Էմիրություններ, Ռուսաստան ու Վրաստան էլ են հասնում։ Վարչապետ Կարապետյանն ասաց, ընկերության ընդլայնման ծրագրերին կաջակցեն ինչով կարող են։ Գյումրիում աշխատատեղ ստեղծող բոլոր ծրագրերին այո են ասելու։ Դե ընդլայնման խնդիրները, ինչ խոչընդոտներ ունեն բիզնեսը զարգացման համար։ Նոր պատահական կոշիկի արտադրություն եւ նոր խանութը նկատեցինք։ Ճիշտ ու հեռանկարային այստեղ սկսված ծրագրերը Կարեն Կարապետյանի բնորոշմամբ։ Ընթացքը ինձ թվում է բավարար է, կցանկանայինք իհարկե ավելի արագ լիներ։ Կումայրի ֆոնդը գիտեք, որ ստեղծել ենք հիմնադրամը, այդ աշխատանքներն են քննարկել։ Կումայրի պատմական կենտրոնի զարգացման ծրագրով Ռուսթավելի փողոցի կից մայթերի հիմնանորոգման գործերը սեպտեմբերին կավարտեն, օրինակելի արդյունք է լինելու, խոստանում են։ Նոր մշակույթով, ենթակառուցվածքներով փողոց ենք ստեղծում։ Հաջորդը Շիրազի փողոցն է։ Գյումրեցիներին հուզող բազմաթիվ այլ հարցեր օգոստոսին Գյումրիում հրավիրվելիք լայն քննարկման օրակարգում են։ Կառավարության ղեկավարը մի քանի շաբաթից էլի այստեղ կլինի։ Ես իրոք մեր համ քաղաքը կսիրեմ, համ մեր թաղը կսիրեմ, ինքը շատ լավն է, Գյումրի կենտրոնն է։ Ես կուզենամ իմանալ, էս մեր զուգահեռ փողոցը կսարքվի, թե չէ։ Ինքը շատ լավն է, ես չեմ ուզեմ մեր քաղաքները։ Բոլոր փողոցները լավն են։ Տիկնոջը հավատացրին, ձեր փողոցում էլ տոն կլինի։ Սուսան Բադալյան, Օրակարգ։